Մարսկենտրոնի բազում թաղամասում արկայեն բազում խնդիրներ Ռուսթավի փողոցում, թերևս ամենաառաջնայինը աղբահանությունն է, որին չի զիջում նաև ճանապարհների անբարեկարգ վիճակը։ Բնակիչներից ոմանք անգամ վնասվածքներ են ստացել, իսկ մեքենայով անցնելը անհնար է։ Վայ, վերեմ ընգի ոտս կոտր 200,000 փող եմ մուծել, 4 հետ օպերացիան արել, կոճս լրիվ սուր էր եղել։ Այ, այնտեղ մի քիչ հող են լցրել, մի քիչ դզել են, խնդիր, այնա տեղովը խնդիր էր։ Ամիսներ առաջ իրականացված ասֆալտապատման աշխատանքներում թաղամասի ճանապարհները ներգրաված չեն եղել, այս թաղամասով է անցնում գերեզմանատուն տանող ճանապարհը։ Ասֆալտը սաղ քանդված, մաշինեկը գնում գալիս է, ոնց փախցնեն, մի երեխա կարող է զուզգա տակն ընկնի։ Քանդված սաղ, քանդված վիճակը, միրիգունները մարդիկ գնում են գալի, փոսերա վեր են ընկնում, մեծ մարդիկ են։ Բազում համատիրության կառավարչի խոսքով թաղամասում աղբանություն իրականացվում է, սակայն ընդհատումներով։ Բնակիչներն էլ վստահեցնում են, որ ամռան ընթացքում աղբատար մեքենան մի քանի անգամ է եկել, այն էլ իրենց և համատիրության բողոքներից հետո։ Թաղամասի հիմնախնդիրներից մեկը այսօրվածությամբ առաջնահերթ աղբահանման խնդիրն է, բայց հիմնականում, որ աղբահանումը ժամանակին կատարվում է, թաղամասը մաքուրամն է։ Թաղամարը մինչև չէր հասնում ստեղ, տանել չկար, բնակ բաժինը 500 հետ կանչում էր, նոր գալիս էին։ Թաղամասում առկա խնդիրներից է խաղահրապարակի բացակայությունը։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։